Հունվարի 22-ը նոր էր սկսվել, երբ մայրաքաղաքի Վիլնյուսի փողոցի 62-ամյա մի բնակչուհի ահազանգեց ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն։ Հայտնում էր, որ երեկոյան ժամը 6-ից 11-ն ընկած ժամանակահատվածում իր բնակարանից գողացել են փող ու ոսկեղեն։ Հաղորդումը փոխանցվեց ոստիկանության նորնորքի բաժին, որտեղից օպերատիվ խումբը մեկնեց դեպքի վայր։ Ավան և նոր վարչական շրջանների քնչական բաժնում բնակարանային գողության հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Բնակարանում և մուտքի ելքի հնարավոր հատվածներում իրականացվեց զննություն։ Մուտքի դուռը բացել էին հարմարեցված բանալիով, կողպեքը վնասված չէր, իսկ տան ներսի իրերը առանձնապես խառնված չէին։ Իսկ գողոնի չափը բավականին մեծ էր, 310 000 դրամ, 8000 դոլար և մոտ 10000 դոլարի ոսկեղեն։ Համադրելով զննությամբ ձեռք բերված տվյալները և ստանալով օպերատիվ հավաստի տեղեկություն, նորնորքի քրեական հետախույզները մի քանի օրվա ծավալուն աշխատանքից հետո պարզեցին հանցագործության մեխանիզմը։ Ըստ նախնական տվյալների 62-ամյա տանտիրուհու որդու 28-ամյա կինը հանցավոր համաձայնության էր եկել նույն փողոցի բնակիչ 25-ամյա երիտասարդի հետ և նրան փոխանցել տան բանալին։ Վերջինս էլ իր հերթին բանալին տվել էր նույն փողոցի բնակիչ 45-ամյա մի տղամարդու, որն էլ Սարի թաղի բնակիչ իր հասակակից ընկերոջ հետ ապոյնի մուտք էր գործել բնակարան և կատարել գողություն։ Նույն օրը 45-ամյա տղամարդիկ հանդիպել են բանալին իրենց տված 25-ամյա երիտասարդին և որպես գողության մասնաբաժին տվել 1000 դոլար։ Քրեական հետախույզների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում հունվարի 25-ի կեսօրին մոտ 25-ամյա երիտասարդը հայտնաբերվեց, ձերբակալվեց ու տեղափոխվեց ոստիկանության նորնորքի բաժին։ Հաջորդ օրը ձերբակալվեցին նաև Վիլնյուսի փողոցի և Սարի թաղի բնակիչ 45-ամյա տղամարդիկ, երեքն էլ ներկայացվել են նախաքննական մարմին, 28-ամյա կնոջը առաջադրվել է մեղադրանք հանցագործությունը կազմակերպելու համար, նրա նկատմամբ որպես խափանման միջոց կիրառվել է բացակայելու արգելք։ Գողոնի մի մասը հայտնաբերվել է, ձեռնարկվում են միջոցառումներ, մնացածը հայտնաբերելու և դեպքի այլ հանգամանքներ պարզելու ուղղությամբ։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։